Մեղավորության զգացումը հուզում է Աստծուն, մեր սխալի ճանաչումը։ Հայր, Աբա Իսահակ Ասորին ասում է, որ աղոթքի ժամանակ պետք է քեզ զգաս երեխայի նման։ Այո, սակայն զգաս, որ անկարգ երեխա ես, հասկանաս, որ տխրեցրել ես քո հորը, և լաց լինես դրա համար։ Այդ ժամանակ կզգաս Աստվածային գգվանքը, այլ ոչ թե ասես, որովհետև երեխայեմ Աստված ինձ պետք է սիրի և ների, ոչինչ եթե անկարգություններ անեմ։ Հայր, անհանգստացա, երբ Սուրբ Գրիգոր Նյուսացու մոտ կարդացի, որպեսզի Աստծուն հայր կոչենք, պետք է անկրկության վիճակին հասած լինենք, հակառակ պարագայում դա նախատինք և զրպարտություն է։ Մի տխրիր, Սուրբը դա գրել է նրանց համար, ովքեր ծույլ և մեղավոր կյանքով են ապրում։ Երբ մարդը մեղք է գործում, սակայն խորապես զգում է իր մեղավորությունը, այդ դեպքում Աստծուն կարող է հայր անվանել։ Հայր, զգում եմ, որ Աստծո առջև ճիշտ չեմ, և դա ինձ ցավ է պատճառում։ Այն պահից սկսած, երբ զգում ես, որ ճիշտ չես, և խոնարհաբար ասում ես Աստված իմ մեղանչեցի, նա ներում է, օգնում, և իր Աստվածային շնորհն է բաշխում։ Եվ եթե մահը քեզ այցելի այդ պահին, կփրկվես, որովհետև պարզապես չես ասում, թե լավ չես, և մնում ես սխալ ճանապարհի վրա, այլ պայքարում ես։ Դու սատանայական վիճակի մեջ չես, Աստված մի հարստ է։ Այստեղ վանքում բոլոր քույրերը քիչ թե շատ Աստծո օգնությամբ զղջման մեջ են։ Հետո իմացիր, որ հոգևոր մարդը, երբ զգում է, որ մեղավոր է, ընդունում է Աստվածային շնորը, որովհետև մեղավորության այդ զգացումը մարդու մաքրում է։ Երբ մեկը ցավով ինձ ասում է, ես այսպիսի մարդ եմ, ուրախանում եմ նրանով, որովհետև եթե ճանաչում է իր սխալները, կազատագրվի դրանցից։ Մի անգամ գտա մի մարդու, ով կատուների և շների հետ մնում էր մի խուցի մեջ։ Կրակ չէր վառում, որովհետև զգուշանում էր, որպեսզի խուցը չվառի։ Ամբողջովին լքված մարդ էր։ Ցավ զգացի նրա համար, խղճացի, սակայն նա ինձ ասաց, ինձ մի խղճա, ես պետք է տանջվեմ, եթե իմանայիր, թե ինչ եմ արել, ինձ չէիր խղճա։ Ինձ համար այստեղը, ուր ապրում եմ, շատ է, ինչ էլ արած լիներ այդ մարդը, Աստված միթե չէր խնամի։ Վերջերս, երբ հիվանդանոցում էի, մի կին ինձ մոտեցա, որի ձեռքերը սրսկումների պատճառով ծակծկված էին, առողջ տեղ չկար, ասաց, իմ մեջ որևէ վլավ բան չկա, գուցե դրա համար Աստված խղճա ինձ և դրախտ տանի։ Ունեմ այս և այս թերությունները, և թերությունների մի ամբողջ շարք թվարկեց, ինչ նուրբ աշխատանք էր տանում իր անձի վրա։ Ես այս վիճակի մեջ գտնվող ուրիշ մարդու չէի տեսել։ Հայր, լսեցի մեկին, որ ասում էր, այն մտածումը ունեմ, որ Քրիստոս դատելիս ողորմությամբ կմոտենա մեզ, այս միտքը ճիշտ է։ Երբ մարդը մեծ խոնարհություն ունի, ճանաչում է իր սխալը, մեղավորության մեծ զգացում ունի և տանջվում է, այդ ժամանակ Քրիստոս ողորմությամբ է մոտենում նրան և ներում է։ Կարող է ասել նրան, որդիս, այլևս մի մտածիր այդ մասին, ամեն բան անցյալում է։ Սակայն եթե չի զգում իր մեղքը և հանգստացնում է միտքն ասելով, թե Քրիստոս ողորմությամբ և գթասրտությամբ կմոտենա իրեն, դա վտանգավոր է։ Նշանակում է, որ Քրիստոս մեղավորներին պետք է պարգևատրի։ Մեր անձի ճշմարիտ ճանաչումը հուզում է Աստծուն, և նա մեզ Աստվածային օգնություն և դրախտային ուրախություն է պարգևում։ Բայց եթե մենք ի վիճակի լինեինք օգնության արժանանալ, առանց մեզ ճանաչելու, Աստված նույնիսկ դա չէր պահանջի մեզնից։ Հայր, ասացիք, մեր անձի ճշմարիտ ճանաչում, այսինքն ոչ ճշմարիտ ճանաչում էլ կա։ Այո, մարդը կարող է իր անձը սխալ ճանաչել, այն արդարացնել և իր միտքը հանգստացնել։ Դրա համար, երբ ասում եմ, որ մեղքի ճանաչում կա, նկատի ունեմ, որ ուղվելու, թեկուզ և փոքր ջանք է գործադրվում։ Օրինակ, քեզ պարտք եմ 500 հազար դրամ, և երբ քեզ տեսնում եմ, ասում եմ, քեզ 500 հազար դրամ պարտք եմ, սակայն պարտքը վերադարձնելը ինձ չի անհանգստացնում, պարզապես գիտեմ, որ պարտք ունեմ։ Մի քիչ հետո նորից մտածում եմ դրա մասին և ասում եմ քեզ, այո, պարտք ունեմ, դա չի նշանակում, որ հասկանում եմ, երբ մարդը իսկապես հասկանում է, որ պարտք ունի, չի քնում, պարտքը վերադարձնելու միջոց է փնտրում։ Եվ այդ ժամանակ, երբ ասում է պարտք ունեմ, ասելու ձևից պարտատերը հասկանում է, որ իսկապես նրան անհանգստացնում է այդ խնդիրը։
Հայր, երբ մեկի պայքարը լավ չի ընթանում, ճիշտ է այսպես ասել. Այդպիսին ես եւ այդպիսին էլ կլինես։ Ոչ մի լավ բան քեզանից չեմ սպասում։ Եթե իր դիճակը այդպես դիմագրավի, կարող եմ ողորվել եւ ասել. Ովքեր պետք է դրախտ կնան, կգնան։ Հետևաբար էլ ինչու պայքար եմ։ Նշանակում է, որ սուրբերը առանց պայքարի սրբացան։ Նա չնայած չի պայքարում, սպասում է, որ ուղվի եւ իր կրքերից ազատագրվի։ Այն ցերունու նման է վարվում, ով ուզում է թութ ուտել եւ բաց բերանով նստում է թթենու տակ եւ սպասում, որ մի թութ ընկնի բերանը։ Հայր, ինչպես կարող եմ հասկանալ, որ հոգեոր առաջընթաց ունեմ։ Եթե մեղավորության զգացում ունես, հոգեոր առաջընթաց էլ կունենաս։ Ինչքան մեծ ես տեսնում մեղքերդ, այնքան մեղավորության մեծ զգացում ձեռք կբերես եւ առաջ կընթանաս։ Հայր, կարող եմ եկը ճանաչել իր սխալը, բայց առաջ չգնալ։ Երբ մարդը ճանաչում է իր սխալը եւ ակամա նորից է ընկնում, նշանակում է, որ հպարտություն ունի կամ հպարտության նախատրամադրվածություն, եւ այդ պատճառով Աստված նրան չի օգնում առաջ ընթանալ։ Եթե մարդը մեղավորության զգացում ունի, դա մեծ ուժ է։ Հետո ինքը իրենից զզվում է, խոնարհվում։ Բոլոր բարիքները վերագրում է Աստծո մարդասիրությանն ու բարությանը եւ երախտագիտությամբ է լցվում Աստծո հանդեպ։ Դրա համար Աստված ավելի շատ է սիրում այն մեղավորներին, ովքեր ճանաչում են իրենց մեղավորությունը, զղջում եւ խոնարհությամբ են ապրում, քան նրանց, ովքեր շատ են պայքարում, սակայն չեն ճանաչում իրենց մեղավորությունը եւ զղջում էլ չունեն։ Խոնարհաբար խնդրենք Աստծո ողորմությունը ուղղելու համար։ Հայր, երբ եկեղեցու հայրերը ասում են զղջումը այն է, որ մարդը որոշի նորից նախկին մեղքերը չգործել, դա նշանակում է, որ շարունակ պետք է հիշի դրանք եւ ցավ ապրի։ Ոչ, ամեն մեղքը առանձին-առանձին պետք չէ հիշել, այլ պետք է շարունակ մեղավորության զգացում ունենալ, մինչև ինչ-որ մի պահ մարդը պետք է մտածի իր սխալների մասին, իսկ հետո խոնարհաբար խնդրի Աստծո ողորմությունը։ Եվ եթե հպարտ չէ, Աստված կօգնի նրան։ Հատկապես երբ մեկը զգացմունքային է, ավելի լավ է մոռանա իր հին մեղքերը, քանի որ զղջումով եւ խոստովանությամբ ճնջվել են։ Կարող է Սատանան հիշեցնել նրա հին մեղքերը եւ զանազան մտքերով տանջել, որպեսզի փչացնի նրա օրը եւ կտրի աղոթքից։ Սակայն ով զգացմունքային չէ եւ տեսնում է, որ իր մեջ հպարտություն է ծնվում, այդ ժամանակ ավելի լավ է մտաբերի իր մեղքերը, որպեսզի խոնարհվի։ Հայր, կարող է մարդը մեղավորության զգացում ունենալ, բայց չզղջալ։ Այո, եթե խոնարհություն չունի։ Երբ զղջումին խառնվում է եսասիրությունը, մարդը շարունակ մտածում է. ինչպես դա արեցի, ուրիշները ինչպես տեսան, իմ մասին ինչ կարծիք կկազմեն, եւ տանջվում է. ինչպես դա նորից արեցի։ Դրանց մեջ եսասիրություն կա եւ զղջում չկա։ Պետք է գիտակցի, որ մեղանչել է եւ խոնարհվի Աստծո առաջ, ու ասի. Աստված իմ, մեղանչել եմ, ներիր ինձ, վատ մարդ եմ, խղճա ինձ։ Եթե ինձ չօգնես, ավելի վատը կարող եմ լինել։ Միայնակ հնարավոր չէ, որ ուղվեմ եւ ջանավերս իմ մեղք չգործել։ Շատ մարդիկ, երբ մեղքեր գործելով ցավ ապրեցին Աստծո մշտացնելու պատճառով, այլ ոչ թե մարդկանց աչքից ընկնելու համար, սրբացան։ Երբ մարդը աշխարհի կյանքով է ապրում, իսկ հետո աշխարհի հոգու հետ կապերը խզում է, հետո ակամա այդ հոգին կարող է հրապուրվել, սակայն չպետք է հիասթափվի։ Կարծում եմ, որ այս դեպքում առաջընթաց է նաև այն, որ սկսում է բարի անհանգստությունը, որ իր գործած մեղքերի ու ամեն չարած բանի համար քննում է հոգին։ Քայլ առ քայլ մի պայքար է ձևավորվում, մարդը ակամա խոնարհվում է եւ բարի հուսահատությամբ հուսահատվում։ Այդ ժամանակ ամեն ինչ վերագրում է Աստծո շնորին եւ ճշմարտապես հավատում է այն խոսքին, որ ասաց Տերը. Առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Եթե հետո այդպիսի մարդը արժանապատվորեն եւ խոնարհաբար պայքարի, հույսը դնելով Աստծո ամենազորության վրա, բարի Աստված նրան կողորմի։ Ցավ մեր մեղքերի համար։ Հայր, ինչպես պետք է օգնություն ստանա մարդը, որպեսզի նույն մեղքը չգործի։ Եթե իր մեղքի համար իսկապես ցավ ապրի, նորից չի գործի։ Պետք է ունենա ներքին վիշտ, զղջում ներքին, որպեսզի ուղվի, դրա համար Աբա Մարկոս ճգնավորը ասում է. Եթե մարդը չտխրի իր մեղքերի համար, հեշտությամբ նորից կընկնի նույն ցանցի մեջ։ Այսինքն, եթե փոքր մեղք է, քիչ զղջում է անհրաժեշտ,
Եթե մեծ է, շատ զղջում։ Երբ մարդը չի ըմբռնում իր անկման չափը և ցավ չի ապրում, մեղքի չափին համապատասխան, հեշտությամբ ընկնում է նույն կամ ավելի մեծ մեղքի մեջ։ Ինչպես պետք է գիտակցենք, որ չենք զղջացել մեղքի համար։ Ապացույցը այն է, որ նորից ընկնում ենք նույն մեղքի մեջ։ Հետո երբ հետևեք ձեր անձին, միայն ախտորոշում մի արեք։ Դուք շարունակ մանրեաբանական քնություն եք անում։ Մանրեն գտնում եք, նայում եք նրան և ասում, պետք է նրան սպանեմ։ Սակայն չեք սկսում բուժվելու գործընթացը։ Ահա դուք հայտնաբերել եք, որ հիվանդություն ունեք։ Տեսեք, թե ինչպես պետք է այն բուժեք։ Ինչ օգուտ, որ շարունակ վերլուծություններ անեք, առանց փորձելու, որ ուղղվեք։ Ասում եք, ունեմ այս գիրքը, սակայն ձեզանից չեք կտրում այն, մնում եք նույն մեղքի մեջ։ Այդպես վատնում եք ձեր ուժերը և սպառվում։ Տխրության պատճառով հիվանդանում եք և հետո ոչինչ չեք անում։ Իսկ երբ առողջանում եք, ասում եք, ինչու այն ժամանակ հիվանդացա, ինչպես հիվանդացա։ Չեմ ասում, որ չհետևեք ձեզ։ Ոչ, պարզապես մի թողեք ձեր մեղքերը աննկատ անցնեն։ Բայց նույնիսկ տխրությունը պետք է ինչ-որ սահման ունենա։ Պետք չէ անտարբեր լինել, բայց դժբախտ զգալու մտածումից պետք է խուսափել։ Մի բան ես արել, որ ճիշտ չէ, մտածիր դրա մասին։ Տեսար, ճանաչեցիր, խոստովանեցիր, առաջ գնա, մի կանգնիր։ Միայն մտապահիր, որպեսզի ուշադիր լինես մյուս անգամ։ Մեր մեղքերի համար տխրությունը աննպատակ է, երբ չենք ջանում ուղվել։ Դա նույն է, թե շարունակ լաց լինենք մի հիվանդի համար առանց օգնելու, որ ապաքինվի։ Հայր, իսկ երբ արդարացիորեն տանջվում ես քո գործած մեղքի համար, այդ ժամանակ էլ չպիտի տխրես։ Պետք է տխրես, սակայն տխրությունը քո գործած մեղքին համապատասխան ու համաչափ պետք է լինի։ Եթե ցավ չապրես թեթևամտությունից մղված, կընկնես նույն մեղքի մեջ, չես ուղվի։ Սակայն երբ զղջման տխրությունից անցնում ես հուսալքության, նշանակում է անհրաժեշտից ավելի ես զղջացել։ Այդ դեպքերում անհրաժեշտ է, որ ինքդ քեզ մի քիչ թարմացնես և քո մեղքը դիմագրավես մի քիչ բարի անտարբերությամբ։ Ինքնամեղադրանք և ոչ թե հուսահատություն։ Հայր, միթե հեշտ է խորապես զգալ մեր մեղավոր վիճակը, երբ գտնվում ենք հոգևոր ճանապարհի սկզբում։ Աստված սիրուց մղված, թույլ չի տալիս, որ մեր հոգևոր կյանքի սկզբում զգանք մեր մեղավորությունը, որպեսզի չնահանջենք։ Կան պատվախնդիր և զգացմունքային հոգիներ, որ չեն դիմանա և կվնասվեն։ Այդ կերպ Աստված կուրացնում է մեր աչքերը, և մենք չենք տեսնում մեր մեղքերը։ Օրինակ, կարող է մեր թևքի տակ ծերտ ընկնել, և մենք կարծենք ծաղիկ է։ Մեր պայքարի մեջ առաջ գնալիս, Աստված աստիճանաբար է թույլ տալիս, որ տեսնենք մեր մեղքերը։ Եվ մեզ ուժ է տալիս, որ պայքարենք ու սխալները ուղենք։ Նուրբ աշխատանքը վնասում է, երբ չկա փորձառություն։ Նույն իրողությունը տեղի ունենում նաև Աստծո բարության հորդման դեպքում։ Եթե մարդը իր հոգևոր կյանքի սկզբում տեսներ Աստծո բարությունը, հոգևոր արյունահոսություն կունենար։ Որովհետև եթե մարդը տեսնում է Աստծո բարեգործությունները և զգում է իր ապերախտ վիճակը հալչում է։ Հայր, չեմ տեսնում իմ մեղքերը, իմ սիրտը կարծրացել է։ Երբեմն Աստված թույլ է տալիս, որ չտեսնենք մեր մեղքերը և մեր սիրտը կարծրանա։ Որովհետև Սատանան կարող է մեզ նետել հուսահատության գիրկը։ Մարդը պետք է մտածի իր մեղավորության մասին։ Այն զղջումը, որի մեջ մտատանջություն և հուսահատություն կա, Աստծուց չէ, այդտեղ Սատանան է իր պոչը խոթել։ Մարդը պետք է ուշադիր լինի, որովհետև Սատանան կարող է նրան բռնել աջ կողմից զղջումից և նետել ձախ կողմը տրտմության և հուսալքության մեջ, որպեսզի նրան հոգով և մարմնով կոտրի։ Այսինքն մղում է վշտաբեկության, ապա ընկճվածության, որպեսզի սպանի։ Օրինակ կարող է նրան ասել. «Շատ մեղավոր ես, չես փրկվի»։ Իբր թե հետաքրքրվում է քո հոգով և առաջացնում է ընկճախտ և հուսահատություն։ Ապա այլ ինչու թողնել, որ Սատանան անի այն, ինչ ուզում է։ Երբ քեզ ասում է «Մեղավոր ես», ասա նրան. «Քո ինչ գործն է»։ «Ես կասեմ մեղավոր եմ, երբ ես ցանկանամ»։ Եվ ոչ թե այն ժամանակ, երբ դու ես ուզում։
Հայր, ընկճախտի առաջանալու պատճառը ո՞րն է, որ շատ անգամ մտնում է հոգու մեջ։ Ընկճախտի և հոգու նեղության պատճառը սովորաբար զգացմունքային վիճակից բխող հարվածներն են։ Այդ ժամանակ անհրաժեշտ է, որ մարդը խոստովանվի, որպեսզի կարողանա խոստովանահորից օգնություն ստանալ, որովհետև եթե զգացմունքային մարդ է, կարող է գործած մեղքը շատ փոքր լինել, սակայն թշնամի սատանան այն ուրճացնի, նրա մանրադիտակով ցույց տա, որպեսզի վհատեցնի։ Օրինակ, կարող է նրան ասել, թե իբր շատ է տխրեցրել ուրիշներին, դժվարություններ է ստեղծել նրանց համար։ Կարող է նաև այնպես անել, որ չափազանց ծխրի ու չդիմանա։ Օրինակ, նման բաներով սատանան չի անհանգստացնում անզգամ մարդուն, որովհետև ուզում է, որ մնա իր անզգամության մեջ և կորչի։ Մարդը պետք է ճանաչի իրեն, ինչպես որ է և ոչ թե ինչպես թշնամի սատանան է ներկայացնում, որովհետև նա հետաքրքրվում է մեզ չարություն պատճառելու համար։ Երբեք չհուսահատվել, բավական է զղջալը, որովհետև սատանայի մեղքերի համեմատ մեր մեղքերը քիչ են և մեղմացուցի չանգամանք ունեն, որովհետև հողից է ստեղծվել մարդը և անուշադրության պատճառով է սայթաքել և կեղտոտվել։ Որպեսզի ճիշտ պայքար տեղի ունենա, պետք է անիվը սատանայի շրջած կողմից հակառակը շրջենք։ Սատանա մեզ ներշնչում է, թե մենք մեզանից ինչ-որ բան ենք ներկայացնում, ուրեմն կատարելագործենք ինքնամեղադրանքը։ Եթե մեզ ասում է, որ ոչինչ ենք, ասենք Աստված ինձ կողորմի։ Եթե մարդը այսպես պարզորեն է շարժվում, Աստծո հանդեպ վստահությամբ և հույսով, նրա կյանքի մեջ մուտք է գործում զղջումը, խոնարհությունը և հոգևոր հասակը բարձրանում է։ Հայր, այսինքն ինքնամեղադրանք հոգևոր պայքարին չի օգնում։ Օգնում է, սակայն կշրադատելու հոգի է անհրաժեշտ։ Օրինակ, մեկը կարող է ինքը իրեն ասել, անմիտ ես, սակայն դա ասի խոնարհությամբ, որպեսի ծաղրի սատանային, ինչպես նաև քաջությամբ, այլ ոչ թե սեփական դժբախտության զգացումով։ Անհրաժեշտ է ինքնամեղադրանք և ոչ թե հուսահատություն։ Հոգևոր հասունության նշան է, երբ հավատում եմ, որ ոչ մի լավ բան չեմ անում, հուսահատվում եմ իմ անձից, զգում, որ իմ գործերով զրոյին անընդհատ զրոներ եմ ավելացնում, և շարունակում եմ իմ պայքարը հուսալով Աստծուն։ Այդ ժամանակ բարի Աստված, տեսնելով իմ բարի կամքը, կխղճա ինձ, հոգևոր աշխատանք խոշորացույցով։ Հայր, մարդը իրեն ինչպես կարող է միշտ մեղավոր տեսնել, երբ իրեն ուշադիր է քննում, ինչքան ավելի ուշադիր է իրեն ծննում, այնքան ավելի է տեսնում իր մեղավոր վիճակը։ Հոգսաշատ մարդ ինչպես կարող է կատարել այդ գործը։ Լավ կլինի, որ օրվա ընթացքում մի քիչ աղոտ քնի և որոշ ժամանակ էլ տրամադրի հոգևոր շահ ու վնասները հաշվելու։ Նպարավաճառը ամեն երեկո հաշվում է իր փողերը։ Եթե չհետևի, թե ինչ է վաստակում և ինչ է պարտք մնում, կսնընկանա և բանտ կնստի։ Հայր, որոշ մարդիկ հոստովանության ժամանակ չգիտեն, թե ինչ ասեն, դա ցույց է տալիս, որ իրենց վրա նուրբ աշխատանք չեն տանում։ Եթե մեր անձի վրա նուրբ աշխատանք չենք տանում, կոպիտ մեղքերն անգամ չենք նկատում։ Պետք է մաքրենք մեր հոգու աչքերը, կույրը ոչինչ չի տեսնում, ով մեկ աչք ունի, տեսնում է, սակայն ավելի լավ տեսնում է նա, ում երկու աչքերն էլ առողջ են։ Իսկ եթե հեռադիտակ ու խոշորացույց ունի, և հեռու և մոտ գտնվողները շատ մաքուր կտեսնի։ Օրինակ, փայտե սրբապատկերը կարող ենք երկու ժամում ավարտել, սակայն եթե մի քանի օր թողնեմ և նորից նայեմ, բավական ինտերություններ կգտնեմ։ Նույն սրբապատկերի վրա կարող եմ աշխատել և մեկ շաբաթ, և մեկ ամիս, և նույնիսկ երկու տարի։ Եթե ցանկանամ, կարող եմ աշխատել նույնիսկ 5 տարի, սակայն հետո պետք է խոշորացույցով աշխատեմ։ Ուզում եմ ասել, որ հոգևոր աշխատանքը վերջ չունի։ Հոգևոր կյանքում մարդը ինչքան առաջընթաց է ապրում, այնքան հոգու աչքերը ավելի ու ավելի է մաքրվում, և իր մեղքերը ավելի ու ավելի մեծ է տեսնում ու խոնարհվում է։ Գալիս է հետո Աստծո շնորը։ Սրբերը, որ ասում էին «մեղավոր եմ, ողորմելի եմ», հավատում էին, որովհետև իրենց հոգու աչքերը խոշորացույց էին դարձել։
Ինչքան առաջ էին ընթանում, ձերք էին բերում ավելի հզոր խոշորացույց։ Ահա այժմ մեր կաչքով տեսնում եմ ձերքս, և ինձ գեղեցիկ է թվում։ Բայց եթե խոշորացույցով նայեմ, կտեսնեմ, որ այս աղվամազերը կիպարսինների պուրակ կթվան։ Եվ ասեմ, զավակս այս ինչ է, վայրենացած մարդ եմ։ Եթե այսպիսի հոգևոր աշխատանք տանեք, ձեր հիմ մարդուց կզզվեք։ Մեր հիմ մարդը մեր մեջ ապրող չարվարձակալ է, և որպեսզի հեռանա, պետք է քանդենք տունը և սկսենք կառուցել նոր շինություն, նոր մարդուն։